Հարգորը որդուն Սուրբ հոգուն ամեն։ Եկեղեցին այսօր մի քանի հատված է կարդում Տիրամոր տոնին նվիրված, առաջի հատվածը Երկերքոց գրքից է, որտեղ գովերգում է հարսին, եւ մենք գիտենք, որ սա Հիսուսը գովերգում է իր հարսին, որը եկեղեցին է, որը Տիրամայրն է։ Երկրորդ հատվածը կարդանք միասին։ Սա Եսայի մարգարեությունը 7-րդ գլխից։ Ուստի Տերը ինքը քեզ նշան կտա, ահա կույսը կհղիանա և մի որդի կծնի և նրա անունը կկոչվի Էմանուել, որ նշանակում է Աստված մեր մեջ, Աստված մեզ հետ։ Ահա, սա նշան էր, որ կույսը պիտի հղանա։ Սա նշան էր նաև գայթակղություն բոլոր ազգերի համար, որովհետև այսպիսի բան չէր եղել, ոչ աշխարհի սկզբից մինչև այսօր և չէր լինելու։ Սա միակ դեպքն էր, որ կույս աղջիկը առանց տղամարդու հղիացավ։ Չնայած հրեաները շատ լավ գիտեին հինուխտը, որ Եվան ինքը կուսական ծնունդ էր, Եվան ինքը կույս էր և ծնվեց Ադամի կողքից առանց բանի, առանց սեռական միջամտության, այսինքն Աստծո համար ամեն ինչ հնարավոր է, աննարին բան չկա։ Եվ ինչպես այս կույս Եվան կամ կույս Եվայի միջոցով մեղքը մտավ աշխարհ և ուրեմն մենք ընկանք կրակ, այսպես ասած, ամբողջ մարդկությունը, ահա այսպես էլ այս կույս, մի կույս ընտրեց Տեր Աստվածը, աշխարհի սկզբից մի կույս ընտրեց, որը մեր Տիրամայրն էր, որի միջոցով էլ պետք է աշխարհի փրկությունը գար, աշխարհի փրկությունը գար։ Ընդհանրապես հինուխտի համարյա բոլոր կանայք, որի մասին գրում է Սուրբ գիրքը, և նոր ուխտի նույնպես, բայց հինուխտի համարյա բոլոր կանայք, ոչ բոլորը իհարկե, բայց բոլոր կանայք խորհրդանշում են եկեղեցին, խորհրդանշում են Տիրամորը։ Եվ այս աշխարհը, այս մեր աշխարհը, այս թունավորված աշխարհը մեղքով, որը կոչվում է շատ գեղեցիկ մի բառով, կոչվում է քաղաքակրթություն, այս քաղաքակրթությունը ների հոգիով կառուցած ուրեմն հասարակությունն է։ Եվ Եվայի առաջի որդին Կայենը, երբ որ նախանձեց իր եղբորը, չուզեցավ հնազանդվի Աստծուն, գերադասեց իր եղբորը սպանի, քան թե Աստծուն հնազանդվի և Աստծո ուզած ձևով ուրեմն ապրի ես կյանքում, երբ որ վտարվեց Աստծո երեսից, գնաց ինչ արեց, քաղաք կառուցեց, քաղաք, ահա, քաղաք կառուցեց, բաներ, պատեր շարեց, կարծես է, որպիսի ավելի մեկուսանա, և տեսնում ենք, որ Կայենի սերունդը սկսեց աճել, բազմանալ, նույնիսկ այն աստիճանի, որ Աստծո որդիները Կայենի աղջկերքին տեսնելով հավանում էին, մտնում էին, պղծվեց ամբողջ աշխարհը, և ինչպես Տերը ասում է Նոյի օրերի ժամանակի պես է լինելու երկրորդ գալուստը, աշխարհի վախճանը, բոլորը ամուսնանում էին, երջանիկ ապրում էին, ամեն ինչ ճոխ էր և այլն, բայց մի օր եկավ, երբ որ Տերը տապանի դուռը փակեց, և ովքեր որ տապանի մեջ չգտնվեցին, ովքեր որ այսպես ասած եկեղեցու մեջ չգտնվեցին, կործանվեցին։ Ահա, տեսնում ենք, որ այս քաղաքակրթությունը, որ ես ասում եմ, սա իհարկե տեխնիկայի զարգացման մասին չի խոսքը, բանի գիտության զարգացման մասին չի խոսք, այս քաղաքակրթության հոգու մասին է խոսքը, մենք տեխնիկայի դեմ չենք, գիտությանը դեմ չենք և երբեք դեմ չի եղել քրիստոնեական եկեղեցին, միշտ էլ զարգացրել է մարդկանց կյանքը հեշտացնելու առումով, այլ քաղաքակրթությունը ասելով, այս ների հոգիով կառուցած այս հասարակությունը ասելով, մենք նկատի ունենք, եկեղեցին նկատի ունի այս աշխարհի համակարգը, այս աշխարհի մտածելակերպը, այս աշխարհի նպատակները, ձգտումները։ Եվ ահա այս աշխարհի նպատակներն ու ձգտումները, որ քանի գնում ավելի այլասերվում են, այսօր հիմնական նյութը թե գրականության, թե երաժշտության, թե արվեստի, թե նույնիսկ հումորների բանի գտնվում է մարդկանց գոտկատեղից ցածր։ Այս սեռական այլասերվածության, սեռական այս
չափից ավելի հետաքրքրության աշխարհում շատ դժվար է, որ մարդիկ ընկալեն, որ հնարավոր է, որ տիրամայրը սուրբ է եղել։ Չեն հավատում, որտեղ այդ թույնը լցված է այս քաղաքակրթության, այս այլասերվածության թույնը լցված է մեր մեջ, ասելով, ես նկատի չունեմ, աշխարհը այսպես թե այնպես չի հավատում, ես նկատի ունեմ հավատացյալներիս։ Մենք հավատացյալներս չենք կարողանում հասկանալ սա, չենք կարողանում ընկալել։ Առաքելական եկեղեցու հավատացյալները այսպես վստահելով առաքելական եկեղեցու բաներին այսպես բան են անում, բայց չենք պատկերացնում ոնց այսպես կարա լինի։ Մենք չենք պատկերացնում ոնց կարա կինը կույս լինի։ Ես կույս ասելով նկատի չունեմ մենակ ֆիզիկական բանը։ Երբ որ ասում ա կույս ա, դա նշանակում ա ինքը էությամբ էլ ա կույս եղել տիրամայրը և միշտ կույս ա մնացել։ Հիսուսը ասում էր, չէ՞, եթե նայես կնոջը ցանկանաս, շնացար, եթե տիրամայրը ցանկանար տղամարդու, շնացել էր, նա կույս էր նաև իրա մտքով, իրա ամբողջ էությամբ, ոչ թե ֆիզիկ, այ մենք սա չենք հասկանում, մենք ասում ենք հնարավոր չի այսպիսի բան, քանի որ հնարավոր չի, ուրեմն չի եղել, բայց մենք մոռանում ենք, որ ինչ որ հնարավոր ա, դա մարդու համար ա հնարավոր, և ինչ որ հնարավոր չի, դա Աստծո համար ա, Աստծո համար ա, ինչ որ մեր համար հնարավոր չի, դա Աստծու համար ա հնարավոր։ Հիմա այս քաղաքակրթությունը, այս բաները այսպես, այսպիսի մի կարծես ինչպես ոնց որ Երիքովն էր այդ քաղաքը, որ Աստված Հեսուին հրամայեց, որ ոչնչացնի հիմնարար, որտեղ Երիքով կոչվում էր Անուշաբույր, այսպես Անուշոտով Անուշաբույր քաղաք, կարծես այս Անուշաբույրությունը լցվել է այսօր, այսօր այս մթնոլորտի մեջ կարծես ամբողջությամբ մենք շնչում ենք այս բանով, մարդիկ ուզում են, ինչ են ուզում այսօր մարդիկ, ուզում են ամեն ձևով դառնալ հռչակավոր, ամեն ձևով հայտնի, և քանի որ ուզում են, նաև չեն նայում, այսօր մարդիկ հետաքրքրվում են ոչ թե հոգևոր կյանքով, հետաքրքրվում են այն մարդկանցով, որոնք ինչ որ ձևի հարուստ են դառել, ինչ որ ձևի հայտնի են դառել, կապ չունի ինչ ձևեր են սրան, գողություն են արել, պոռնկություն են արել, շնություն են արել, այսօր աշխարհը հետաքրքրված է այսպիսի մարդկանց կյանքով, և մենք էլ ենք հետաքրքրված որպես հավատացյալներ։ Այսօր հայերը հպարտանում են շատ հայտնի պոռնիկ հայ կնոջով, քանի որ փող ունի, այսօր հայերը հպարտանում են ինչ-որ հարուստ մարդկանցով, մենք հայերս, որ քրիստոնյաներ ենք, մեզ ինքներս մեզ անվանում, և մենք այդ նույն քաղաքակրթության պտուղները, դառը պտուղները մեր մեջ ունենալով, եկեղեցիներում նույն բանն ենք անում։ Բողոքական եկեղեցիները ընդհանրապես ասում են տիրամայրը ամուսնացել է երեխա, ավելի բարեկիրթ եկեղեցիները ընդունում են, որ հա ծննդաբերելու ժամանակ կույս էր, բայց բանը հետո ամուսնացել է բան, չեն հասկանում ոնց կարա մարդը նվիրվի ամբողջությամբ Աստծուն, չեն հասկանում, մենք չենք մեղադրում իրանց, ուղղակի բացատրում ենք ձեզ, ինչի չեն հասկանում։ Եվ այսպես է, և այդ կանանցից մեկը Բերսաբեն, որ Սողոմոնի մոտ երբ որ եկավ, Սողոմոնը տարավ, նստացրեց իրա գահի կողքը, Սողոմոնը, գիտեք, խաղաղության իշխան էր նշանակում, խաղաղության մարդ էր նշանակում, որը նորից Քրիստոսի ուրեմն բանն էր, այո, խորհրդանիշն էր Քրիստոսի, Սողոմոնը, և մայրը բնականաբար Տիրամոջ խորհրդանիշն էր, և մոր անունը հիշում եք, չէ՞, ինչ էր, Բերսաբե, Բերսաբե, որ թարգմանությամբ նշանակում է յոթի տունը, ներառելով յոթը կամել, յոթը ինչ է, սա Աստծո հոգիներն էին, յոթ հոգիները հիշում եք, չէ՞, ես այի մարգարեության մեջ, Աստծո ամբողջ լեցունությունը իրա մեջ ներառող, այսինքն եբրայերեն բետ շևայա, բետ շևա, բետ տուննա, բետ լեհեմ, հացի տուն, Բերսաբե, բետ շևա, որ նշանակում է յոթի տուն, կամ ներառելով յոթը, հրեաները թարգմանում են ներառելով յոթը, վկլյուչայ ասեմ, ռուսերեն ասած, ես ռուսերեն մեկնությունն եմ կարդացել հրեական, և հրեաները հավատում էին, որ Բերսաբեն մինչև Դավիթի հետ մերձենալը կույս է եղել, և ապացուցում են մի քանի բանով, բայց ամենակարևոր ապացույցը սա բաննա, Նաթան Մարգարեի պատմած առակն է, եթե ուշադիր կարդաք այդ գառնուկի մասին, կտեսնեք, որ կույս է եղել Բերսաբեն, և նրանք ասում են, որ աշխարհի սկզբից առաջ Դավթի համար Բերսաբեն էր պատրաստված,
որպես կին, որից պետքա Մեսիան գար։ Բայց Դավիթը մարդկայինորեն առաջ ընկավ, էլի Աստծուց, այսպես ասած, բայց մեկա, այդ առաջի, այդ մարդկային պտուղը մեռավ, բայց արդեն որ Աստված օրհնեց այս ամուսնությունը, երկրորդը Սողոմոնը եղավ, որը ինչ որ առումով Մեսիա էր, էլի, քրեաների համար, բայց բուն Մեսիան, Քրիստոսը դեռ պետք է գար իսկական Բերսաբեից, Սուրբ Հոգով լցված Մարիամից, որին Գաբրիել հրեշտակապետը ասում է Սուրբ Հոգին կգա քո վրա և քո քեզնից ծնվածը լինելու է Աստծո որդի, աշխարհի փրկիչը։ Այո, ահա այսպես Տեր Աստվածը պատրաստում էր մարդկությանը այդ կնոջ գալուն, այդ կույսի գալուն, որից պետք է աշխարհի փրկիչը Քրիստոսը ծնվեր, բայց թե այն ժամանակ, թե այսօր դժվար ենք մենք ընդունում, որովհետև ասեցի ես, մեր քաղաքակրթությունը ես հաջողության առաջ ընկնելու ամենտեղ մեր անունը բան անելու, ես Կայենի հիմնած, ես Բաբելոնը, որի հիմնական խորհուրդը հայտնության մեջ Սպորնիկ կինն է, մենք Սպորնիկ կնոջն ենք նայում, ոչ թե Տիրամորը, մեր հագուստներից, մեր երեխաների հագուստներից, մեր այս մոդաներից, այսպես եւ այլ եւ այլ, մենք ուզում ենք ոչ միայն հետ չմնանք, ապա առաջ ընկնենք, որ մեր մասին խոսան, մեզ մատով ցույց տան, սա այս աշխարհի քաղաքակրթությունն է, եւ այս աշխարհի քաղաքակրթությունը չի կարող ընդունել մի կնոջ, որը միշտ երկրորդ պլան էր իրան մղում, միշտ բան էր անում, եթե Աստծո խոսքը կարդում ենք, Տիրամոր մասին շատ քիչ բան է գրած, համարյա բան չկա գրած, առաքյալների մասին շատ է գրած, տարբեր մարդկանց մասին շատ է գրած, թագավորների մասին շատ է գրած, Տիրամոր մասին մի քանի բան է գրած, Տիրամայրը հատուկ է միշտ հետ է քաշվել, միշտ հետ է քաշվել, այո, աշխատել է Չերևա, աշխատել է որպես իրա որդին միշտ է Երևա, իրա որդու աշակերտները Երևան, այսպիսի հոգի, խոնարհության, հեզության հոգի է եղել այս Տիրամոր մեջ, մեր մեջ այս հոգին չի, մեր մեջ հպարտության, ամբարտավանության, փառասիրության հոգին է, դրա համար մենք չենք կարողանում տանել Տիրամոր այս հոգին, մենք ուզում ենք համաշխարհային լինենք, մեր նույնիսկ մեր երգերը, որ լսում ես, այդ ռաբիզ երգերը, որ լսում ենք, դե մենք մարաշում ենք ապրում, մարդիկ միացնում են այնպես, որ իրանցից բացի մարաշի կեսը գոնե լսի, ես էլ եմ լսում, այդ երգերի մեջ, որ երգում են տղամարդը, սեր է խոստովանում կնոջը իր սիրածին և հիմնական բառերս են, թող ամբողջ աշխարհը իմանա, որ ես քեզ սիրում եմ, իմաստը է սա, ամբողջ աշխարհը, աշխարհից ներքև չենք բռնացնում, մենք ուզում ենք ամբողջ աշխարհը իմանա, աշխարհն ով է, խիպտ իմանա, չգիտեմ, բայց Տիրամայրը սրա ճիշտ հակառակն էր, ինքը ուզում էր, որ ոչ մեկ իրա մասին չիմանա, և այսպես են ապրել նաև սրբերը, ոչ միայն Տիրամայրը, բոլոր սրբերը, սրանք չեն ուզեցել, որ հայտնի դառնան, չեն ուզեցել փառավորվել, այդ հոգին ա եղել, Աստծո հոգին ա եղել սրանց մեջ, պատմում են, որ Արսեն Մեծը աղոտքի կանգնած ժամանակ իր խցում երիտասարդ վանականներից մեկը գալիս ա և ուզում ա մտնես, տենում ա դուռը փակա, պատուհանից նայում ա, տեսնում ա ամբողջ լույսերի մեջ ա այս Արսեն Մեծը և այսպես կարծես կրակների մեջ լինի աղոտքի ժամանակ և վախենում ա ներս մտնի և այսպես ոտը կախակցում բան, մինչև ծերը դուռը բացում ա դուս ա գալիս և տեսնելով այս երիտասարդին, այսպես սարսափար ասում ա, դու ստեղ ո՞ւ բան չտեսար, սա այլ ասում ա, վախից ասում ա, չէ, բան չեմ տեսել, հայր, նոր ասում ա, հանգստացա, ուրախ, այսինքն հանգստացա, որ չի տեսա իրան փառքերի մեջ, էլի այդ Աստծո ներկայության մեջ, իսկ այսօր ինչ ա անում եկեղեցին, փառավորում այն մարդկանց, ովքեր նշաններ են անում, հրաշքներ են անում, և ես չեմ ասում սխալ կամ ճիշտ, հարցնա, որ մենք ուզում ենք հրաշք անենք, նշան անենք, որպեսի փառավորվենք, կինոներ են նկարում այս մարդկանց մասին, ցույց են տալի, առաջվա սրբերը մենակ մի բանի մասին են մտածել, թե ոնց Աստծուն հաճելի լինեն, այսօրվա քրիստոնյաներս մի բանի մասին ենք մտածում, ոնց անենք, որ մեր մասին խոսան, ոնց աղոթքանենք, որ շնորներ ստանանք, որ ցույց տանք, միջդեռ Աստված շնոր չի ուզում, Աստված պտուղ ա ուզում, շնորը ինքը տալիս ա ծրիաբար, բայց մենք աղոթք ենք անում, որպեսզի շնոր ստանանք, որ ոչ թե որ պտուղ բերենք, այլ որպեսզի ցույց տանք մեզ, որ ասեն Վարդան եղբայրը բժշկություն ա անում, հրաշք ա անում, ես իմ ինչ անում, մարդու կողքով անցնում ա ընգնում ա այս մարդը, ի՞նչ, երբ որ մենք գնանք երկինք, Տեր Աստվածը չի ասելու, ի՞նչ կան հրաշք ես արեում ես բժշկե բան, ասելու ա լսել ես իմ խոսքը,
Սիրել ես ինձ, սիրել ես քո մերձավորին, այս է հարցնելու։ Շատ պարզ հարց է տալու մեզ։ Եվ մենք պապանձվելու ենք, որովհետև մենք մտածում ենք, որ լավ քարոզեցինք, լավ ճառասեցինք, մանավանդ մարդիկ էլ գալի ասում են մալադեց, բան, մենք մեր տեղը արդեն ընդ է տեղավորում ենք։ Մինչդեռ Սուրբ Տիրամայրը հետ էր քաշվում, անդադար հետ էր քաշվում։ Մենակ նա գիտեր աշխարհում, մինչև Քրիստոսի մեռնելն ու հարություն առնելը, մենակ ինքը գիտեր, որ Քրիստոսը մեռնելու է։ Իրան ասել էր Սիմյոն ծերունին։ Ինքը սպասում էր, որ իրա որդուն պետք է ապտակեն, պետք է սպանեն, պետք է ծեծեն, պետք է խաչեն։ Ինքը գիտեր էս ամեն ինչը։ Եվ ինքը դառնությամբ, այսպես նայելով իրա որդուն, ապրում էր էս իրա կյանքը։ Ինչ էին մտածում աշակերտները Քրիստոսի։ Տեր Աստված, ով ա լինելու թագավորության մեջ քո աջ ու ձախ կողմը նստողը, ծանոթ էին մեջ բերում։ Նրանք մտածում էին, հեսա կհաղթենք սաղ աշխարհին, հեսա մենք կնստենք, մենք կլինենք ղեկավար, մենք այս Մեսիայի թագավորության մեջ ղեկավար կլինենք։ Իրանք Մեսիային սիրում էին իրանց ղեկավար լինելու համար, Մեսիայի մերձավորները լինելու համար, ոչ թե Քրիստոսին սիրում էին Քրիստոսի համար։ Բայց գիտեք ինչ, Ոսկեբերան հայրապետը ասում է, այս մասը մեկնելով և առաքյալներին այսպես ասելով, որ այսպես էին անում, հետո ասում է, հա, բայց գոնե ասում այդ առաքյալները ուզում էին հայտնի լինեին գոնե Մեսիայի թագավորության մեջ, ուզում էին աջ ու ձախ կողմը նստեին Քրիստոսի։ Մենք այսօրվա քրիստոնյաներս, ասում է Ոսկեբերան հայրապետը, ուզում ենք այս աշխարհի մեջ հայտնի լինենք, այս աշխարհի թագավորության մեջ, ոչ թե Մեսիայի։ Հլեն մարդիկ գոնե ուզում էին Մեսիայի թագավորության մեջ լինեին այդ հայտնի մարդիկ։ Մենք ուզում ենք այս աշխարհի, այս Երիքովի, այս Բաբելոնի թագավորության մեջ, այս Պոռնի կնոջ թագավորության մեջ լինենք, ուրեմն հայտնիներ և հարուստներ և հաջողակներ և այլ։ Այն մարդիկ, քանի տարի ես ապրելու, 100, 200, այս ինչ բանա, այս ինչ թունավորում է, որ մենք անընդհատ լսում ենք, որ մենք պանդուխտ ենք այս աշխարհում, որ մեր կյանքը սկսվելու է մեր մահից հետո, որ մեր թագավորությունը այս աշխարհից չի, երկնքից է, որ մենք պետք է գնանք երկինք, ընդեղ թագավորենք, ինչ չենք մենք ուզում անպայման ստեղ թագավորենք։ Այս նկարը տեսնում եք, Տիրամայր, Հիսուսը մանուկ է, սա եկեղեցու մանուկ վիճակն է, բանի ժամանակ, Պողոս այսօրվա նյութից մեկը Գաղատացիների թուղթերի եկեղեցին սա է կարդում, որ Պողոս առաքյալը ասում է, չեմ ուզում մանուկ լինեք, մանուկ մնաք։ Մի քանի տեղ է ասում Պողոս առաքյալը։ Առաքյալների ժամանակ, հետո մեծ հայրապետների ժամանակ Բարսեղ կեսարացու նման մարդու, Հովանես Ոսկեբերանի նման մարդու, Աթանաս Մեծի նման մարդու ժամանակ, այսպես տարբեր, այսպես սրբերի ժամանակ, նարեկացու ժամանակ և այլն, Տիրամայրը կարծես այդքան էական չէր իրա գործը, բայց այսօր, երբ որ եկեղեցին լրիվ մանուկ է դառել, ուշքում միտքը մանուկ ինչ ցա ուրախանում, ֆոկուսներից, չէ, որ իրան ասում են, բալի դու ես ամենակարևորը, որ բան են անում իրան, այսպես ուզում է իրան անդադ գովեն, բան, մանուկ ինչը, ուզում է ուշադրության կենտրոնում լինի, երբ որ տենում է իր եղբորը կամ քրոջը ավել են բանում, գնում կծում է կամ մի վատ բան անում, կամ սա մանկական բանն է, այս վիճակներն է, եւ այսօր եկեղեցին այս մանկական վիճակում է։ Ես չգիտեմ այս նկարիչները բան ինչ կան, բայց Սուրբ Հոգուց ազդված նկարել են, եւ Տիրամայրը միշտ նկարում են մանուկ Հիսուսի հետ, այսօր եկեղեցին, որ Հիսուսի մարմինն է, մանուկ վիճակում է, եւ այսօր Տիրամայր բուն ծառայությունն է։ Դրա համար քանի գնում Տիրամայր հայտնությունները շատանում են, քանի գնում Տիրամայր պատգամները շատանում են, Տիրամայրը հոգ է անում մեզ որպես մանուկների, եկեղեցուն որպես մանուկների։ Եվ այս Կանայի հարսանիքի ժամանակ, երբ որ Տիրամայրը շատ ուշադիր էր և տեսավ այդ մարդկանց կարիքը, այդ րոպեին մոտեցավ Հիսուսին, ասաց գինի չունեն, և Հիսուսը տարօրինակ պատասխան է տալիս, ասում է ինձ ու քեզ ինչ, ով կին, այսինքն սա մեր գործը չի, ով կին, իմ ժամանակը դեռ չի ասել, տարօրինակը գիտեք ինչի, որ ինքը դուք իրար հետ է ասում,
իմ ու քո գործը չի, բայց իմ ժամանակն ասում։ Եզակիով դիմում է իրան, ասում է իմ ժամանակը դեռ չի ասել։ Սակայն Տիրամայրը գիտեր, թե ոնց է Հիսուսը լսում իրան, և նույնիսկ եթե իր ժամանակը չէր ասել, Հիսուսը կատարում է նրա խնդրանքը։ Գիտեին նաև Հիսուսի եղբայրները, այսպես մոր քուրի, քեռու բան տղաները, որոնց եղբայրներ ենք ասում մենք, դրա համար էին Տիրամայրը վեկալը բերել, ասում էին բանը, Հիսուս դու սարի, մայրդ և եղբայրներդ քեզ են սպասում։ Գիտեին, որ իրանք տեսել էին իրանց ամբողջ կյանքում, մինչև 30 տարեկան Հիսուսը, որ ապրել էր այդ ընտանիքում, տեսել էին, որ լսում է Հիսուսը, խոնար է իր ամորը։ Դրա համար գիտեին, որ իրանց կարող է չլսի, բայց իր ամորը չի կարա լսի, դրա համար բերել էին։ Հիմա ինչ եմ ասում ես, ես եմ ասում, այսինքն, որ Հիսուսը խոսում է հոգնակի և ասում է իմ ժամանակը չի եկել, այսինքն պետք է ասեր մեր ժամանակը չի եկել, բայց ճիշտ է ասում, որտեղ դեռ իր ժամանակը չէր եկել, և երբ որ իր ժամանակն էլ եկավ, հլը Տիրամայր ժամանակը չէր եկել, հիմա այս վիճակներում Տիրամայր ժամանակն է։ Երբ որ Սուրբ Հոգին պակասել է եկեղեցուց, երբ որ Սուրբ Հոգի ասելով հասկանում են ինչ-որ նշաններ, լեզուներ, ես իմ ինչեր, չեն հասկանում Սուրբ Կյանք, չեն հասկանում պտուղ, այսօր եկեղեցին այտենց ֆոկուսների, փուչիկների, ոնց որ աշխարհն է, ծնունդ են անում, սալյուտ, փուչիկ, հարսանիք են անում, մարդիկ ուզում են ցույց տան, թե իրանց են ցույց տալի, փոխանակ ուրախանալու, այսինքն այս մանկական վիճակով, այս էմոցիոնալ, այս ծանր վիճակով, որ այսօր աշխարհն է և եկեղեցին, թունավորված աշխարհի այս համակարգերով, այսօր մանուկ է դառնում եկեղեցին, և ահա Տիրամայր ժամանակը եկել է, որպեսզի աղոթի, և հավատացնում եմ ձեզ, գիշերցերեք աղոթում է, որտև այն ոնց որ մենք ենք հիմա ապրում, եթե երկրորդ դարի, երրորդ դարի քրիստոնյաները մեզ նային, կասեին սրանք հեթանոսներից բետար են, և մենք իրանց ժամանակվա հեթանոսներից շատ ավելի վատ ենք ապրում, մենք այսօրվա քրիստոնյաներս։ Երեք լուրեր եմ նայում, 17 տարեկան տղեն, մորը սպանել է, կախել է, զանգել է ոստիկանություն, թե մերս կախվել է, եկեք, եկել են, այդ էլ է էլի մանկամտություն, մտածում են ոստիկանին կխապեն, բան, եկել են, բռնել են, պարզվել է ինքնասպանել, ինչ ասա, մորական, որդիական այս զգացմունքները վերանում է մարդկանց մեջից, մենք մեծ-մեծ խոսացող ժողովուրդ ենք, մենք աշխարհի ամենահին ժողովուրդն ենք, աշխարհի ամենախելացի ժողովուրդն ենք, աշխարհի ամենառաջի քրիստոնյա ժողովուրդն ենք, մեր կողքինները ոչխար են, դեբիլ են, ապուշ են, սոխ են, գոմիկ են, սա վերջը, բացի մեզնից, սա ապուշ են, հիմար են, բան, ժողովուրդ, դուս եկեք փողոց, մի հատ նայեք, այս զիբիլին, մենք խոզ ենք, վերջ, մեր ընտանիքներում նայեք, ինչով ենք մենք զբաղված, ես ա մեր դեմքը, հա սաղին խապեցինք, իրար խապեցինք, Աստծուն ոնց ենք խապելու, ոնց ենք խապելու, չի ստացվի, հիմա ես չեմ ասում, նույն բանը չեմ ասում, հիմա գնանք ամբողջ աշխարհին ավետարանք խարոզենք, գնանք սաղ աշխարհը խառնենք իրար, բան, ես լիքը դասեր ունեի, որ անցել էի այսպես, ոնց հաջողակ լինել, ոնց հաջող խումբ ղեկավարել և այլը, մի օր Սուրբ Հոգին հանդիմանեց, ինձ ասեց ցակ դասեր մի 150-ը դասեր երևի, կարող է սխալ եմ ասում թիվը, բայց շատ էր, էլի վերջը շատ էր, սաղ ջնջել եմ կոմպյուտերիցս, նախ և առաջ իմաստ չուներ, որտև այդ բոլոր մեթոդները կիրառել եմ, ոչ մի հաջողության էլ այսօր եկեղեցին չի ասել, կարող եմ արդեն շատացնում, բայց փրկվող չկա մեջները, և երկրորդ այդ նույն բոլոր դասերը այսօր ինտերնետում կա, այդ քրիստոնյաները, որ այդ դասերը անում են, այդ աշխարհի մեթոդներն է, որ աշխարհում աշխատում է, 100% աշխատում, թե ոնց կազմակերպություն ղեկավարեն, ոնց մենեջերություն անեն, բան, բայց եկեղեցին Քրիստոսի Սուրբ Հոգու տնտեսությունն է, եկեղեցին աշխարհի Սուրբ Հոգին պետք է առաջնորդի, Սուրբ Հոգին պետք է առաջնորդներ առաջ բերի, Սուրբ Հոգին պետք է ասի, թե ով ինչ պետք է անի, բան, ոչ թե ես գիրք կարդամ, թե ոնց առաջնորդեմ այս մարդու տեղը զբաղացնեմ ու համչարաշնորդեմ, համ էլ այդ մարդու գործը խափանեմ, այսինքն Սուրբ Հոգու գործը խափանեմ, և երբ որ մենք նայում ենք առաջի եկեղեցուն, այսպես էր, Սուրբ Հոգին էր ղեկավարում,
Պետրոսը ասում է Անանիային Սափիրային ինչի Սուրբ Հոգուն սուտ խոսեցիք։ Իրան է ինչ է ասել, որտեվ Պետրոսը գիտեր ինքը դրա ղեկավարը չի, Սուրբ Հոգին է ղեկավար, ինքը տեսուչ է նշանակված, Սուրբ Հոգու տնտեսության մեջ, դրա համար ասում է Սուրբ Հոգուն խոսացիր։ Երեք տարի այսպես է ապրել եկեղեցին, դրա համար ասում է օրեցօր հազարավոր մարդիկ էին միայնում եկեղեցում։ Այսօր ինչ ենք մենք դատարկում, քանի գնում է, որտեվ այդ աշխարհիկ մեթոդները կիրառելով մտածում ենք մարդ հավաքենք։ Մանավանդ վիդեո-միդեո ենք նայում, թե ուրիշ եկեղեցիները ինչքան շատ մարդ են հավաքել, ոգևորվում ենք, ասում ենք, տեսեք, իրանք սենց են անում, նենց են անում, ինչ ուզում եք արեք, ինչքան ուզում եք մարդ հավաքեք։ Սիրելի քրիստոնյաներ, ինչքան ուզում եք աշխարհը փրկեք, Աստված չի հարցնելու, Աստված հասնելու քո կողքինը, երբ որ մրսած էր, տաքացավ, թե չէ, և ես մենակ շորի մասին չեմ խոսում, երբ որ իրա հոգին սառել էր, Սատանան բաներ արել, դու կարողացար իրան ջերմություն լինել, երբ որ ինքը իրա հոգին սոված էր, կարողացար կերակրել, կարողացար նենց պահեսկես, որ մարդը կողքիցը չփախնի, թե նայելով քեզ զզվել են, փախել են սաղ կողքերիցը։ Այսօր քրիստոնյաներն են լսում, չեն ուզում, ինձ են հիշում, սրան են հիշում, փախնում են։ Այսօր մենք մեր երիտասարդներին շատ ենք մեղադրում, բայց իրավունք չունենք, առաջին հերթին մեզ պետք է մեղադրենք։ Այս ռևոլյուցիայի ժամանակ լիքը ռևոլյուցիոներ երիտասարդներ էին եկել մեր տուն, որտեղ աղջկաս բոմբոմբ էին գցել, ոտերը ծակծկվել էր, բան վերջ եկել էին տեսության։ Բուրըն երիտասարդներ են, հեղափոխություն են արել, նոր էին հաղթել, թե հլը չէր հաղթել, չեմ էլ հիշում, այդ արանքներն էր, այդ օրերն էր, վերջը, հլը չէին հաղթել, չէ, բայց շատ ոգևորված էին, բան, չգիտեմ ինչ եղավ, խոսքից խոսք բացվեց, բան, այսպես քրիստոնեական այսպես խոսակցություն սկսվեց, մինչև այդ հեղափոխական էր, բան էր, թե ոնց հեսա իշխանություններին կփոխենք ու Հայաստանը դրախտ կդառնա, մոտարապես սենց խոսակցություն էր, դա երիտասարդ են, էլի, կյանքի փորձ չունեն, մտածում են պրոբլեմը իշխանության մեջ է, չգիտենք, որ մեկ պրոբլեմը մեր մեջ է, բայց մենք որպես քրիստոնյաներ իմանենք, որ պրոբլեմը մեր մեջ է, մեր ասելով նկատի ունեմ եկեղեցու մեջ, եթե եկեղեցին լույս ու աղ չի ես աշխարհում, մեր երկիրը խավար ու անհամալնելու, ինչքան ուզում ենք հեղափոխություն անենք, կարող ենք լավ ասֆալտ անենք, բան, բայց մեր այդ, բայց այդ երիտասարդը այդ լավ ասֆալտով կգնատուն, իր ամորը կխեղդի։ Մենք աղ ու լույս չենք այսօր, մենք խավար ենք, եկեք խոստովանենք, ում ենք խաբում, գոնե մի անգամ խոստովանենք, այ մարդ, ճիշտ է, մենք մեզ մտածում ենք, թե ես այնքան կարևոր մարդ եմ, թող ամբողջ աշխարհը իմանա, բայց Աստված տենում է ով ես դու և ով եմ ես, դրա համար ամբողջ աշխարհին հանգիստ թող այդ բաները, ծարագրերը, մրագրերը մի տող թող ու նայի կողքերը, բայց կողքերիցդ առաջ նայի քո մեջ, արդյոք քո սիրտը ճիշտ է Աստծո առաջ, ինչպես Տիրամոր սիրտն էր, ինչ ասում Տիրամայրը Գաբրիել հրեշտակապետին, ահա ես մնում եմ տիրոջ աղախինը, ինչ որ ասես թող այդպես լինի, Աստծո խոսքի կատարյալ հնազանդություն, Աստծո խոսքի հանդեպ կատարյալ հնազանդություն։ Թե մենք Տիրամորը սխալ ենք անում, որպեսզի մենք մեր ուզած ձևով ապրենք, սխալ ենք անում, Տիրամայրը սխալվել է, բացեք Սուրբ Գրոս բառարանը, Տիրամոր մասը բացեք, կարդացեք, երիցս հանդիմանյալ Քրիստոսի կողմից, էլ մարդ չեն գտե հանդիմանյալ, Տիրամորը գտել են, որ երիցս, այսինքն երեք անգամ հանդիմանյալ, ես ա մեր քրիստոնեական մտածողությունը, դա բայց սա մտածողություն չի, սա մեր սրտի հոգինը, ես ա մեր հոգին, մենք չենք ուզում Տիրամորպես հնազանդ լինենք Աստծո խոսքին, մենք ուզում ենք հնազանդեսնենք, աշխարհում չի ստացվում, գոնե ստեղ խեղճ են քրիստոնյաները, գոնե իրանց հնազանդեսնենք, մենք չենք ուզում խոնար լինենք Տիրամորպես, հեզ լինենք, մենք ուզում ենք աշխարհի Քիմ Քարդաշյանի նման լինենք, չգիտեմ, Նապոլեոնի նման լինենք, Եսիմում նման լինենք, սա միշտ ա եղել, բայց հիմա ավելի ա սրվել, որտեղ աշխարհի վերջը մոտենում ա, և Նոյի օրերի պես ա լինում, Սոդոմ Գոմորի օրերի պես ա լինում, Աստված նայելու ա երկնքից, տեսնել ոչ մի փրկվող չկա, ոչ մեկ չի ուզում փրկվի, այդ ժամանակ երկրորդ գալստը տեղի ա ունենալու, հլա երկարացնում ա, հլա համբերում ա, որպեսզի գոնե մի քանի հոգի կամ գոնե մի հոգի փրկվի ես աշխարից, միշտ ա այսպես եղել, Ոսկեբերանի կյանքը կարդացեք,
Երբ որ իրան եւ ասում են բոլոր սրբերը փախել են բոլոր պաշտոններից, ինքն էլ է փախել։ Գիտեք չէ՞, սպեցնազ են ուղարկել, ձեզ պատմել եմ էլի։ Անտիբանից, Անտիոքից խափում են, ասում են կայսրը եսի ինչ ա ուղարկել, արի հետ խոսալու բան կա, այդ պատգամավոր ա ուղարկել, գնում ա քաղաքից դուս ա գալ այդ պատգամավորին տեսնելու համար կայսրի, սպեցնազը բռնում ա, այն ժամանակվա սպեցնազը էլի, ձերով, սրերով, նիզակներով, բռնում ա, տանում են Կոստանդնապոլիս, առանց իրա ցանկության ստիպում են, դարձնում են Կոստանդնապոլսի պատրիարք, այսինքն ամբողջ կայսրության առաջի դեմքը քրիստոնյա։ Ինչ էր անում ոսկե բերանը, գիտեք, բոլորի հետ շնամացավ, գիտեք ինչի, որտև ճոխություններ չէր անում, իրանից առաջվա պատրիարքը թանկարժեք մեքենաներով էր շրջում, դեն ժամանակվա մեքենաները կարգներ էլի ձիերի, ձիերով, հիմա քանի ձիաժանոց կարգեր են, ժեշտից կարգեր են, ենվաղ չգիտեմ, փայտից էին ինչից էին, ձիերն էլ դեմն էին, հիմա ձիերը մատորի մեջ են, այո։ Այդ թանկարժեք մեքենաներով էին շրջում, մեծ բալեր, հանդիսություններ էին անում, դե մայրաքաղաքի եպիսկոպոսա, մայրաքաղաքի չէ, կայսրության, կայսրության, ինքը դե բոլորը վերացրեց, այն ոսկեղեն բաները բան, ծախումեր աղքատներին էր բաժանում, հիվանդանոց էր բացում, որպեսի սովասներին, կարիքավորներին, հիվանդներին բժշկեն, մի հատ շատ հայտնի, շատ այսպես բանը, հարգված եպիսկոպոս, հիմա անունը չեմ հիշում, ես հիշողության հետ պրոբլեմներ ունեմ, եթե չեմ սխալվում, Եվլոգի էր, կարողա սխալվում եմ, այս Եվլոգիոսը գալիս է, որ Անկարայի, այսօրվա Անկարայի են, վաղթ Անկիր էին ասում, այդ Անկիրայի եպիսկոպոս տալում, շատ հայտնի մարդ, շատ հարգված մարդ, գալիս է եպիսկոպոսին Հովհանես Ոսկեբերանի տեսակության և Ոսկեբերանը ճաշելուց ա լինում, ասում են, ես ինչ մարդն ա եկել, ասում ա թող գա ներս, գալիս ա ներս, նստում են, իր այդ հաց են ուտում, սրա կերակուրը շատ աղքատիկ կա լինում, և այս մարդը դուրս գալուց, Հովհանեսի սարկավագ շատ վիրավորվում ա, որ իրանման հայտնի հարգված մարդուն սենց ա դիմավորում, ասում ա սարկավագ դուրս գալուց սարկավագին ասում ա ես հլը սրա ճաշը կեփեմ, Ոսկեբերանի էլի իրանի, այսքան այդ հարգված մարդը, այդ հայտնի մարդը, եկեղեցում էր բարի համբավ ունեցող մարդը, երբ որ հանդիպեց իրական սրբին, ոչ թե աշխարի մեջ հայտնի, աշխարի մեջ ինքը սուրբ էր, բայց Աստված գիտեր իր սիրտը, երբ որ իրական սրբին հանդիպեց Ոսկեբերանին, անմիջապես երևաց իր դեմքը, փառասեր մարդ էր, այդ բոլոր բարեգործությունները, լավ բաները անում էր, որ իրան գովան ու փառաբան են, ինքը իր վարձքը ստացել է արդեն, և ինքը իրոք մասնակցեց այդ ժողովին, որ Ոսկեբերանին բան արեցին, կարգալ, այսպես, քշեցին վերջը, եպիսկոպոսներից մեկը դա էր, մյուս եպիսկոպոսը, որը ղեկավարում էր, Ալեքսանդրիայի առաջնորդ բանն էր, Թեոֆիլ Ալեքսանդրացին էր, որին Ոսկեբերանը բան էր անվանում, փարավոն, նախ որտև Եգիպտոսի եպիսկոպոսներ, բայց փարավոնի պես էր ապրում, հսկա եկեղեցիներ էր սարքում, բրլյանտներ, ոսկիներ, բոլորին կաշառում էր, գնում էր, բաներ էր ղրգում, փողեր էր ղրգում, ասում է երկու եպիսկոպոս պտինտրեին, երկուսի համար էլ նամակներ էր գրում, ղրգում էր, ասում էր ում որ կընտրի, դրան կտաս այդ նամակը, երկու նամակ էր գրում նույն տեքստով, մեկի անունը, այն մեկի, նայած թե ով կհաղթի, այդ հաղթողին ասում էր կտաս այս նամակը, էլի, այսինքն քաղաքական մեծ գործիչ էր, հարուստ էր, լիքը փողեր ուներ, բան սենց, բայց երբ որ հանդիպեց իրական սրբին, կարողանում էր խաբել վանականներին, կարողանում էր խաբել բոլորին, բայց երբ որ հանդիպեց իսկական սրբին, Հովհանես Ոսկեբերան, իր ներսի հոգին, որ հպարտության հոգի էր, փառասիրության հոգի էր, անմիջապես կատաղեց և քշեցին այս մարդուն, դե հիմա ինչ եղել չի եղել, Աստված գիտենք այսօր ով ա Ոսկեբերանը եկեղեցու համար, ով ա այդ մարդը եկեղեցու համար, կամ այդ մարդիկ, բայց ուզում եմ ասեմ միշտ ա սա եղել և այսօր էլ ա այսպես, մենք չենք կարա գնանք ես ինչին են, ինչին ասենք դու քրիստոնեաբար չես ապրում, ինչ ես թանկարժեք մեքենա քշում, ինչ ես փողերը ծախսում մատանիիդ վրա բան, մենք իրավունք էլ չունենք, մենք մի բան կարանք անենք, մենք կարանք ապրենք այնպես, ինչպես Աստված ասում, ոչ թե նախանձենք այդ մարդուն, ոնց որ Կայինը նախանձեց իր եղբորը, այո, և սպանեց, մեր մեջ ես նախանձ, ես հիացմունքը բանը պետք կորի, սրանք ժամանակավոր դիվային բաներ են, ես աշխարհը խիստ կապված ա դժողքի հետ, շատ խիստ,
անկախտելի կապերով, ով որ ուզում է այս աշխարհում առաջինը լինել, դժողքում է լինելու, ով որ ուզում է վերջինը լինել, Աստված օրհնելու է, եւ եկեղեցու մեջ եւ ամենտեղ։ Այսօր Տիրամոր այս վերափոխման տոնի արդիվ էս էի ուզում ասեի ձեզ, որպեսզի մենք սովորենք Տիրամորից այս խոնարհությունը, սովորենք միշտ երկրորդ տեղ գնալ, սովորենք վերջինը լինել, որպեսզի ուրեմն Քրիստոսը առաջինը լինի, Քրիստոսի մյուս աշակերտները, առաքյալները եւ մնացածը առաջինը լինեն։ Եվ առաքյալներն էլ այս ճանապարհը անցան, երբ որ Քրիստոսը խաչվեց, իրանք չգիտեին, իրանք չէին պատկերացնում, իրանք էլ սենց տրիումֆալնի գնում էին, հեսա կմտնենք Երուսաղեմ, բան, հեսա սենց կանենք, նենց կանենք։ Երբ որ խաչվեց, բոլորը փախան, որտեղ իրանց նպատակը երկրային էր, վախեցան, Քրիստոսը չկա, խաչված է, հարությունները առը չէին հավատում, բայց երբ որ Սուրբ Հոգին եկավ իրանց վրա, լցվեցին Սուրբ Հոգով, ոնց որ Տիրամայրն էր լցված Սուրբ Հոգով, ամեն բան աղբ համարեցին, ամեն կոչում, ամեն անուն, ոնց որ Պողոս առաքյալն անում, հանձն առան ծեծեր, բանտեր, հալածանքներ, ոչ մեկ չէր ուզում առաջինը լինի, ուզում էին Քրիստոսին ծառայել, ուզում էին աշխարհով մեկ ընկնել եւ Աստծո եկեղեցիներ հիմնել։ Ահա երբ որ մենք էլ պետք է խնդրենք այս, որպեսզի մենք էլ դառնանք այս յոթի տունը, այսինքն Սուրբ Հոգու ամբողջ շնորների տունը, որպեսզի մենք էլ առհամարենք այս աշխարհը եւ ինչ որ այս աշխարհի մեջ կա եւ ինչ որ այս աշխարհը կարա մեզ առաջարկի, եւ հավատանք, որ մեր կյանքը երկնքում է, մեր կյանքը էսի չի, մեր կյանքը սկսելու է Քրիստոսի երկրորդ գալուստից հետո, մեր կյանքը սկսելու է մեր մեռնելուց հետո, իրական կյանքը Աստծո Սուրբ Հոգու պտուղներով լեցուն կյանքը, սիրո մեջ կյանքը, բայց այս կյանքը սկսում է նաեւ այսօր ստեղից։ Մենք խնդրենք, թող Տերը Սուրբ Հոգով մեզ լցնի, որպեսզի իրան ծառայենք, որպեսզի պտուղ բերենք, որպեսզի փառավորվի ամենասուրբ երրորդությունը, եւ խնդրենք, թող Սուրբ Տիրամայրը, որ այս ճանապարհը անցավ եւ այսօր էլ գիշեր ու ցերեկ իր սիրտը մղկտում է մեր համար, Քրիստոսի զավակների համար, եւ աղոթում է մեզ համար, որպեսզի աղոթի, որպեսզի մեր երկիրը, մեր ժողովուրդը դուրս գա այս ծանր վիճակից, բայց դուրս կգա մենակ մեկ դեպքում, երբ որ եկեղեցին վերափոխվի, եկեղեցին ուրեմն բանանի, դառնա իրոք այն, ինչ որ Տերը ուզում է տեսնի, թող Տերը ողորմի բոլորիս, ու թող ամեն մեկս լինենք այդ մարդիկ, որոնք պատրաստ են Աստծո կամքը կատարելու, պատրաստ են Աստծո կամքի համար նույնիսկ նեղություններ ու չարչարանքներ կրելու։ Սա հեշտ բան չի, բայց հնարավոր է, Տիրոջից խնդրենք, թող Տերը ողորմի, ամեն։